Ադրբեջանում անհանգիստ են։ Ռոբերտ Քոչարյանը չի բացառել նոր ապաթերազմի հավանականությունն ու իր վերադարձը մեծ քաղաքականություն։ Հայաստանի երկրորդ նախագահի այս հայտարարությունները կարմիր գծով անցնում են ադրբեջանական մամուլի գլխագրերում։ Քոչարյանը խոսելով հավանական ապաթերազմի մասին ասել է համաշխարային փորձը ցույց է տալիս, որ անարթար խաոգությունը չի կարող երկար տևել։ Իսկ իր վերադարձի մասին խոսելիս էլ նախին նախագահը հայտարարել է։ Եթե ընտրություններ լինեն, ապա ես մասնակցելու եմ։ Այո, ես հավակնում եմ մասնակցության եւ հավակնում եմ հաղթանակի։ Ես բավարար փորձառություն ունեմ, որเปզի սահմանեմ Հայաստանի զարգացման կանխատեսելիությունը, կառավարումը եւ դինամիկան։ Քոչեյանը նաեւ անդրադարձել է հայկական բանկի մարտունակության վերականգնմանը եւ գնահատել, որ դրա համար 3 միլիարդ դոլար կպահանջվի։ Թեև որ Ադրբեջանին ասում է, թե հայկական բանակ այլևս գույություն չունի կամ երազում է, որ չի լինելու, մեր բանակի վերազինման մասին յուրաքանչյուր հայտարարություն հոկեվարքի մեջ է գցում բռնապետական կլանին։ Ադրբեջանական པարբերականներից մեկը հոդված է հրապարակել Խոչարյանի հավանական վերադարձի եւ բանակի վերազինման մասին, այն վերնագրելով։ Խոչարյանը որոշել է վերադառնալ իշխանության, ինչի մասին պետք է հիշեն հայ ռևանշիստները։ Այս գլխագրիտակ Իլհամ Ալիևի սպառնալիքներն են թե ինչ կլինի, կլ եթե հայ ռևանշիստները գան իշխանության ու վերանան նոեմբերի 10-ի պայմանավորվածությունները։ Ադրբեջանն այս ահից անընդհատ կրկնում է՝ վրեժխնդրության ցանկացած փորձ խստորեն կպատժվի ադրբեջանի կողմից։ Ռոբերտ Քոչարյանն ադրբեջանական Կայքերում հիշատակվում է որպես Ղարաբաղյան առաջին պատերազմի ժամանակ ադրբեջանական կորուստների գլխավոր մեğավորներից մեկը։ Ադրբեջանական մեկ այլ парբերականըl վատաբանելով Քոչարյանին եւ նրա ռևանշիստական նկարտումները իր հոդվածը եզրափակում է հետևյալ ձևակերպմամբ. Փաշինյանը Լևոն Տեր-Պետրոսյան չէ եւ նա ամուր կանգնած է իր դիրքում. Փաստացի Նիկոլ Փաշինյանն ադրբեջանի համար բինգո է, որի հերանալը կարող է լուրջ խնդիրներ առաջացնել Ալիևի վարչակազմի համար։